Ռուսիայի սկսել ենթարկել ժամը 1-ից հետո Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, եւ այս առընչությամբ հարկամարեցի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի քննարկում հրավիրել եւ խոսել իրավիճակի հետ կապված, նաեւ քննարկել իրավիճակը։ Այդ առիթով նաեւ հրավիրել ենք արտաքին գործերի նախարարի տեղակալ պարոն Նացական Սաֆարյանին, ներկայացնելու թե ինչ դիվանագիտական աշխատանք է տարվում եւ նաեւ արտաքին գործերի նախարարության դիրքորոշումը, նաեւ հնարավորություն կունենանք հարցեր ուղղելու եւ մտքերով փոխանակվելու իրավիճակի հետ կապված։ Դերևս պարոն Սաֆարյան, խնդրենք դուք մի երկու խոսքով ներկայացնեք իրավիճակը եւ նաեւ դիվանագիտական աշխատանքը, որ տարվում է արտգործնախարարության կողմից, հետո հարցերի միջոցով կշարունակենք։ Շնորհակալություն, պարոն Խանդանյան, նախ ներկայացնեմ արտաքին գործերի նախարարության հայտարարությունը։ Սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը սանձազերծել է հերթական լայնածավալ ագրեսիան Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ, նպատակ ունենալով ավարտին հասցնել էթնիկ զտումների իր քաղաքականությունը։ Առաջնորդվելով անպատժելիության զգացումով, Ադրբեջանը բացահայտորեն ստանձնել է ագրեսիայի պատասխանատվությունը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղում ՌԴ խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում սկսվում է հակաաբեկչական միջոցառումներ ճակերտների մեջ, որի վերաբերյալ ըստ ադրբեջանական կողմի պաշտոնական հաղորդագրության տեղեկացվել են ՌԴ խաղապահ զորախմբի հրամանատարությունը, ինչպես նաև ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոնը։ Խստագույնս դատապարտում ենք Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի նկատմամբ ագրեսիան եւ զանգվածային ոչռագործությունը, որը ճիշտ 3 տարի առաջ 2020 թվականի սեպտեմբերին ԼՂ-ի դեմ Ադրբեջանի կողմից սանձազերծված լայնամասշտաբ ուժի կիրառման շարունակությունն է։ Ռազմական օբյեկտների ոչնչացման կրկին ճակետների մեջ սին պատրվակով Ադրբեջանի կողմից հրետակոծության են ենթարկում քաղաքացիական բնակավայրեր, Ստեփանակերտ քաղաքը, այլ քաղաքներ եւ գյուղեր։ Հայկական կողմը բազմիցս ահազանգել է, որ Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի շարունակական ագրեսիվ գործողությունները, ռազմատենչ ճանտակուց հռետորաբանությունը, Լեռնային Ղարաբաղի բնակչությանը ճակերտների մեջ ԱԱԲ-կիչներ որակելու բացարձակապես կեղծ եւ դատապարտելի քարոշչությունը հետապնդում է մի նպատակ՝ ուժի կիրառման միջոցով Լեռնային Ղարաբաղի բնակչության էթնիկ զտումներ ենթարկել, զրկել իր հայրենիքում ազատ եւ արժանապատիվ ապրելու եւ արարելու իրավունքից։ Նույն նպատակն են հետապնդել 2022 թվականի դեկտեմբերից Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միակ ճանապարհի Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակումը եւ Լեռնային Ղարաբաղի լիակատար շրջափակումը։ Հարցակմանը նախորդել է այդ թվում Ադրբեջանի ԱԳՆ կողմից կեղծ տեղեկատվության տարածում, ականապատման եւ դիվերսիոն գործողությունների մասին, ինչը վկայում է հարցակման պլանավորման եւ տեղեկատվական դաշտի ապահովման մասին։ Կրկին հայտարարում ենք, որ Լեռնային Ղարաբաղում տեղակայված չեն Հայաստանի Հանրապետության զինված ուժեր եւ ռազմական տեխնիկա, ականապատման եւ դիվերսիոն գործողությունների մասին բոլոր լուրերը կեղծ են եւ շինծում։ Կոչ ենք անում միջազգային գործընկերներին միջազգային խաղաղության եւ անվտանգության պահպանման համար առաջնային պարտավորություն ունեցող ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամներին, այդ թվում Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների կողմից ստորագրված 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության հիման վրա Լեռնային Ղարաբաղում տեղակայված Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմին ձեռնարկել հստակ եւ աներկբակ քայլեր Ադրբեջանի ագրեսիային վերջնելու նպատակով։ Ինչ վերաբերում է ձեռնարկվող քայլերին, այսօր ժամը 4-ին արտգործնախարարությունում կայացել է հանդիպում Հայաստանում հավատարմակված դիվանագիտական կորպուսի դեսպանների եւ միջազգային կազմակերպությունների ներկայացությունների ղեկավարների հետ, որի վերաբերյալ կտեղեկացնենք լրացուցիչ, եւ ներկայացվել է ընդհանուր իրավիճակը այս հայտարարության լույսի ներքո։ Ձեռնարկվել են եւ շարունակվում են աշխատանքները բոլոր ուղղություններով, բոլոր դեսպանությունների մեր ներգրավմամբ, դիվանագիտական առաքելությունների, ներկայացությունների, տեղի են ունենում նաեւ առանձին հանդիպումներ Հայաստանում հավատարմագրված դեսպանների հետ, ներկայացնելու իրավիճակը
եւ ձեռնարկելու քայլեր Ադրբեջանի ագրեսիան կանգնեցնելու նպատակով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան։ Կան հարցեր, խնդրեմ, պարոն Ռուստամյան։ Նախ մի տեխնիկական հարց։ Երբ որ ասում եք տեղեկացվել եմ Ռուսաստանի կողմը, տեղեկացվել է հարցակման մասին, դա եղել է երբ, հարցակումից առաջ, թե հարցակման ժամանակ կամ հետո։ Չէ, ձեզ եմ հարցում։ Դուք որ ասում եք տեղեկացվել են այդտեղ գտնվող խաղապահ առաքելություն իրականացնող ռազմական գործողությունների պատրաստ Ռուսաստանի Դաշնության ուժերը։ Նրանք տեղեկացվել են այդ հարցակման մասին ըստ Ադրբեջանի ժամ նախապես։ Հիմա ձեր տվյալները էլի նախապես են տեղեկացվել, թե նույն ժամին, թե դրանից հետո։ Ադրբեջանի հայտարարության համաձայն տեղեկացվել են նախապես, այսօր եղել է ռուսական ԱԳՆ ներկայացուցիչը, Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ ներկայացուցիչի հայտարարությունը, որ տեղեկացվել են մի քանի րոպե առաջ։ Ձեր ինֆորմացիան կա, տեղի հետ կապվում եք դուք։ Բնականաբար ես այսօր հանդիպել եմ Ռուսաստանի դեսպանին մոտ 1 ժամ առաջ, նա ինձ տեղեկացրել է, որ նանք նախապես տեղյակ չեն եղել, բայց այսինքն այդ հայտարարության լույսի ներքո, այսինքն մի քանի րոպե առաջ են տեղեկացել, հետ է իրենց պաշտոնական դիրքորոշումը։ Լավ, հիմա արտգործնախարարությունը հավաք է արել, դեսպանների հետ հավաքվել եք, և ձեր մոտեցումը ի՞նչն է, դատապարտեն միայն, ինչ կատարում է Ադրբեջանը, չէ, թե քայլեր ձեռնարկեն փրկելու այնտեղ գտնվող ցեղասպանության իրականացման հենց տակ գտնվող հայ ժողովրդին, և դրա հետ կապված ձեր մոտեցումը ինչպիսին է եղել, ի՞նչ քայլերով պետք է փրկենք այնտեղ մեր հայ բնակչությանը։ Ինչպես նշեցի, այս պահին տեղեկատվությունը փոխանցվել և արվել է հայտարարություն այս կապակցությամբ, հավելյալ քայլեր բնականաբար կձեռնարկվեն, որի վերաբերյալ լրացուցիչ կտեղեկացնենք, հայտարարության մեջ այդ քայլերի ձեռնարկման որոշ կոմպոնենտներ կան։ Լավ, արտգործնախարարությունը չի կարողանում գնահատի, որ ցեղասպանության իրականացման գործընթաց կա, նման փորձ աշխարհում կա, երբոր դա բերել է նրան, որ ճանաչել են հանուն փրկության, այդ ժողովրդի փրկության հարցը, երբոր բերվել է օրակարգ, ֆիզիկական ոչնչացումից փրկության հարցը, դա գնացել է այդ ուղղությամբ, ճանաչում հանուն փրկության, այդ ձևի սկզբունք ընդհանրապես ձեր մոտ գոյություն ունի, քննարկման առարկա է, թե չէ։ Ինչպես նշեցի, հայտարարության մեջ մեր նշվում է այն կոմպոնենտները, որի վերաբերյալ կձեռնարկվեն քայլեր, մեր կողմից դիրքորոշումը Հայաստանի Հանրապետության Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծման հետ կապված ներկայացվել է բազմիցս, Հայաստանը հայտարարել է խաղաղ օրակարգի տարածաշրջանում հաստատման և այս ուղով ընթանալու վերաբերյալ, վարվում են բանակցություններ և մենք այս բանակցություններում նպատակ ունենք ապահովելու Լեռնային Ղարաբաղի բնակության իրավունքներն ու անվտանգությունը։ Ադրբեջանը դիմել է լայնամասշտաբ ագրեսիայի Լեռնային Ղարաբաղի բնակության նկատմամբ և այս պահին քննարկում են բոլոր հնարավոր միջոցներ այդ ագրեսիան կանգնացնելու ուղղությամբ։ Լրացուցիչ կտեղեկացնենք քայլերի վերաբերյալ։ Մի հարց էլ։ Դա պես, պարոն Ռուստամյան, որ հետո նաև ելույթ կարող եք ունենալ ձեր դիրքորոշումը ներկայացնել։ Ուրեմն Ադրբեջանը պաշտոնապես հայտարարել է, որ երկու խնդիր է լուծում։ Առաջին, որ այնտեղ կան ապուրինի կազմավորումներ, զինվորական, ռազմական, այսինքն մեր պաշտպանության բանակը Արցախի համարում է ապուրինի ահաբեկչական կառույց, և խնդիր են դրել այդ կառույցը վերացնեն։ Երկրորդ, խնդիր են դրել այնտեղ գործող իրենց բարերով ռեժիմը կառավարման լուծարել, այսինքն ինչը նշանակում է ինստիտուտները, որը Ղարաբաղի ժողովուրդը ձևավորել է ազգային ժողով, նախագահ,
ես երկու ինստիտուտները նրանք համարում են, որ պետք է լուծարվի։ Դուք հարց դրել եք նույն դեսպանների առաջ, որ դա անկախտելի իրավունքն է առնվազն։ Որևէ կոմպակտ տարածքում, անգամ չեմ ասում հանրապետություն, որ ձևավորվել է վաղուցի վեր, որևէ կոմպակտ տարածքում իր անկախտելի իրավունքն է, կենսական իրավունքն է ձևավորել սեփական իշխանությունը։ Հիմա իրանք այդ մոտեցումով են այս գործողությունները իրականացնում։ Այս երկու հարցի հետ կապված Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը որտեղ պետք է լսենք։ Այսինքն, ասվի, որ սա ապօրինի կազմակերպություն, չկազմակերպված միավորներ չեն, այլ պաշտպանական բանակն է, դուք մենակ ասում եք, որ մենք ընդ զորք չունենք։ Մենք, այսինքն մենք ինչ, մենք պետք է մենք ինքներս մեզ պաշտպանենք, հա, որ հանկարծ Ադրբեջանը չասի, որ դուք էլ ընդ զորք ունեք։ Վաղուց պետք է ունենայինք, դա հարցը այլ կոնտեքստ ունի։ Բայց դուք դրան ի՞նչ եք պատասխանում։ Երկրորդ, դուք էլ եք համարում, որ տեղ անօրինական իշխանություններ են, որոնք պետք է լուծարվեն։ Դա հենց ամբողջ հարցի էությունն է, այսինքն մենք բնականաբար մեր գործընկերների հետ քննարկում ենք հենց առաջին հերթին այդ հարցը, Լեռնային Ղարաբաղի բնակության իրավունքների եւ անվտանգության, ձեր նշված հարցերը հենց այդ հարցը ոնց որ խնդրի էությունն են, այսինքն դա պետք է ապահովի Ստեփանակերտի եւ Բաքվի միջև երկխոսության միջազգային մեխանիզմի ներքո երկխոսության միջոցով, որը հենց հիմա փորձում է Ադրբեջանը ենթարկել պրովոկացիայի, այսինքն իրենց կողմից հենց այս օրակարգը իրենք փորձում են կանգնեցնել կամ վիժեցնել, այսպես ասենք։ Պարոն Ռուստամյան, ո՞ր հարցին, եթե ասեք, ո՞ր հարցին։ Դուք էլ եք համարում ապօրինի են պաշտպանության բանակի կազմավորումները այդ տարածքում, ինչպես դա ասում է Ադրբեջանը։ 1. Երկրորդ, ապօրինի է այդ ձևավորված իշխանությունը, հանձինս ազգային ժողովի առաջնային մանդատ ունեցող եւ նախագահի։ Ապօրինի են դրանք, թե ոչ։ Ոչ, իհարկե, բնակցությունը Լեռնային Ղարաբաղի մեր դիրքորոշմամբ իրավունք ունի ունենալ ներկայացուցիչներ, ինչպես նաեւ պաշտպանվել էթնիկ զտումներից եւ ցեղասպանությունից, որը ներկայումս Ադրբեջանը փորձում է իրականացնել կամ արդեն իրականացնում է։ Լավ, պարոն Ռուստամյան, այլ հարցեր կան փոխնախարարին։ Խնդրեմ Տիկինջուլ, պարոն Սաֆարյան, խնդրեմ Տիկինջուլ Հակյան։ Պարոն Սաֆարյան, հարցս հետևյալն է. Ռուսաստանի ԱԳՆ խոսնակը իր այսօրվա խոսքում պատասխանելով լրագրողների հարցերին նաև հետևյալ հայտարարությամբ է հանդես եկել. Մենք գիտենք, թե ինչ է անհրաժեշտ անել իրավիճակի կարգավորման համար, պետք է կատարել պայմանավորվածությունները և չսադրել իրավիճակը։ Դուք արդյոք տեղյակ եք, թե իրավիճակը սադրելու մեջ տիկին խոսնակը ում է մեղադրում և ինչ պայմանավորվածությունների կատարման մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, չեմ հասցրել մինչև լիարժեք ծանոթանալ իր հայտարարություններին այս պահի դրությամբ, բայց Հայաստանի Հանրապետությունը բոլոր իր ստանձնած պարտավորությունները կատարել է և կատարում է։ Ես տեղյակ եմ, որ Հայաստանի Հանրապետությունը իր բոլոր ստանձնած պարտավորությունները կատարել է և կատարում է, այդ թվում և նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ստանձնած պարտավորությունները, բայց ինչ եք կարծում, Ռուսաստանի մեր գործընկերները ինչու են ասում, որ կան չկատարված պարտավորություններ։ Ես տեղյակ չեմ, ինչի մասին է այդ արտահայտությունը, այսինքն եթե ասում են, որ կան չկատարված պարտավորություններ, պետք է նաև ասեն, ինչի մասին է խոսքը, դրա մասին չի հնչել արտահայտություն։ Հարցեր կան էլ։ Եվ ելույթներ գրանց, այսինքն հնարավորություն տրվի ելույթներ ունենալու իրավիճակի հետ կապված, նաև գուցե առաջարկներ ներկայացվեն մեր գործընկերների կողմից, թե ինչ ավելին կարելի անել այս
Այս պահին դիվանագիտական եւ նաեւ խորհրդանական դիվանագիտության տեսանկյունից ես կսկսեմ արգելի գործընկերներ ակնհայտ է որ Ադրբեջանը ցանկանում է ավարտին հասցնել այս գործողությամբ էթնիկ ստման իր քաղաքականությունը եւ ինչպես փոխնախարարը նշեց սա նաեւ սադրանք է ընդդեմ այն ընկալմանը բոլորի կողմից միջազգային հանրության եւ նաեւ մեր կողմից ընկալելի որ պետք է Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքները եւ անվտանգությունը քննարկվեն Բաքվի եւ Ստեփանակերտի միջև միջազգային մեխանիզմի միջոցով քննարկումների միջոցով եւ ըստ էության Ադրբեջանը նաեւ հարցակվում է այս խոսույթի եւ այս օրակարգի վրա եւ ցանկանում է էթնիկ ստման քաղաքականություն ավարտին հասցնել զրավակայությունն է նաեւ այն որ Ադրբեջանի պաշտոնական աղբյուրներից հնչում են մտքեր թե բնակության համար կարող է մարդասիրական միջանցք բացվել ինչը ակնհայտ է բոլորիս որ ցեղասպանական գործողության տարերը պարունակում կամ այդպիսին է նաև չափազանց տարակուսելի է եւ չափազանց անընդունելի է որ Ադրբեջանը իր պաշտոնական հաղորդագրություններում նշում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մասնակցության մասին սա ես կարծում եմ նպատակ ունի սլակները ուղղել Հայաստանի վրա եւ ագրեսիա նախապատրաստել նաեւ Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ եւ այս առընչությամբ քանի որ այս նիստը առարցակվում է ես կոշկանեի մեր հանրությանը հանդարտություն պահպանել եւ չտրվել սադրանքներին որովհետեւ ներսում եւս բազմաթիվ են սադրանքները որոնք այս խոսույթին են ծառայում իհարկե այս օրվա հարցակման այս իրավիճակի հետ կապված տարակուսանք է հարուցում Ադրբեջանի պաշտպանության նախարարության այն պնդումը, որ ռուս խաղաղապահ զորախումբը տեղեկացվել է այս հարցակման մասին, այս ինչպես իրենք են կոչում օպերացիայի մասին, եւ սա բազմաթիվ հարցեր է առաջացնում, ի թիվս այն հարցերի, որոնք մենք ունենք մեր ռուս գործընկերների եւ ռուս խաղաղապահ զորախմբի նկատմամբ հաշվի առնելով որ Լեռնային Ղարաբաղը գտնվում է ռուս խաղապահների պատասխանատվության ներքո եւ անվտանգության երաշխավոր ըստ էության ռուս խաղապահներն են եթե տեղեկացվել են նախապես ապա ինչ գործողություններ են ձեռնարկել այս հարցին ես հույս ունեմ որ մեր ռուս գործընկերները կտան պատասխան, նաև տարակուսանք է հարուցում այն հանգամանքը, որ իր այսօրվա հայտարարության մեջ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանին եւ Ադրբեջանին է կոչանում դադարեցնել լարվածությունը էսկալացիան, որն է Հայաստանի մասնակցությունը այստեղ, մենք բոլորս գիտենք եւ բոլորը գիտեն ոչ միայն մենք, որ Հայաստանը ունի ռազմական ներկայություն Լեռնային Ղարաբաղում եւ Ադրբեջանը հարցակվել է Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչության վրա։ Երևի թե այսքան է, ես կարծում եմ, որ մենք նաեւ խորհրդանական մակարդակում պետք է ակտիվ աշխատանք տանենք մեր գործընկերների հետ տարբեր խորհրդանական հարցակների մեր պատգամավորների հետ, որպեսզի իրազեկվածությունը բարձրանա եւ Ադրբեջանի նկատմամբ ճնշումը մեծանա, որ այս ագրեսիան դադարեցվի։ Ովքեր խնդրեմ, պարոն։ Պարոն փոխնախարար, դուք ասացիք, որ հանդիպում եք ունեցել դեսպանների հետ։ Խնդրում եմ մի քիչ, եթե հնարավոր է, մանրամասնեք կոնկրետ Արցախում էթնիկ զտումներ են արդեն իսկ պարզ է, բազմաթիվ մեր զգուշացումներին, բազմաթիվ մեր կոչերին ես ամեն ինչի վերաբերյալ փաստացի տեղի ունեցավ այն, որ բոլորս գրեթե կանխատեսում ենք այս սցենարը։ Հարցս հետևյալն է, կոնկրետ այս հարցի վերաբերյալ ինչ ես հասկանում եմ բոլոր մանրամասները հնարավոր է եւ այդտեղ չհասվի, բայց իրենց դիրքորոշումը ո՞րն է։ Կարող եք մի փոքր մանրամասնել։ Պարոն Սաֆայան, ես առաջարկում եմ հնչեն ելույթները, գուցե այլ գործընկերների մոտ այլ հարցեր եւս ծագեն եւ դուք վերջում
ամփոփիչ խոսեք ու նաև առաջարկում եմ շատ երկար չծավալել այս նստը, որտեղ բոլորս այս հարցի առնչությամբ հենց հիմա անելիք ունենք, դրա համար ուղղակի հանրությանը իրազեկենք նաև իրավիճակի հետ կապված։ Քննարկենք իրավիճակը և նաև ճանապարհներ որոնենք, թե մենք խորհրդարանականներ և ազգային ժողովը ինչ կարող ունենք, այո։ Խնդրեմ պարոն Ռուստամյան, հետո դուք Տիկին Ղազարյան։ Ուրեմն ես այդ հարցերը պատահական չէի տալիս պարոն փոխնախարարին, որտեվ մենք բոլորովին սխալ ընթացքի մեջ ենք, մեր երկիրը այսօր գտնվում է սխալ ընթացքի մեջ և հայտնվել ենք այն վիճակում, որ Հայաստանը մյուսների նման միայն մտածում է դատապարտի այն ինչ որ կատարում է Ադրբեջանը, այն ինչ խոսքը գնում է մեր ժողովրդի մի մասի փրկության մասին, չի կարելի այն տրամաբանությամբ շարժվել, որ կարելի է ժողովրդի մի մասին զոհել մյուս մասի փրկության համար, այս գիծը կործանարար գիծը, ազատվել Արցախից, որպեսզի փրկենք Հայաստանը, սրանից պետք է հրաժարվի այսօրվա իշխանությունը ժոպե առաջ, որտեղ մենք տեսնում ենք, թե ուր է տանում այդ մոտեցումը, այդ մոտեցումն է բերել այս ամեն ինչին, եկ մենք մեր մատի հետևում չթաքնվենք, բերել այս ամեն ինչին այն մոտեցումը, որ մենք այո մեր մեջ խզումներ ենք առաջացրել, այդ խզումների մասին ազգային ժողովից էլ եմ խոսել, դուք ձեր մեջի խզումը պետք է վերացնեք, այսօրվա կառավարող կուսակցությունն եք, դուք մի մանդատով եք եկել ազգային ժողով, որտեղ ասել եք, որ անջատում հանուն փրկությանը մեր սկզբունքն է, հիմա ասում եք Արցախը Ադրբեջանի կազմում է, Արցախը Ադրբեջանի կազմում հայտարարությունը բերում է և շարունակելու է բերել ավերածություններ, ուրեմն առաջի քայլը, որ պետք է կատարեք այդ խզումը վերացնելու առումով, Նիկոլ Փաշինյանը պետք է հրապարակավ հրաժարվի իր այդ հայտարարությունից, հակառակ պարագայում չի կարող պաշտպանել լիարժեք Արցախի ժողովրդի իրավունքները և նրա անվտանգությունը, ինչու, որովհետև պարզ է, որ անհնար է դառնում խոսել ընդհանուր իրավունքների պաշտպանության մասին, երբ որ անտեսված է ամենագլխավոր իրավունքը, ինքնորոշման իրավունքը, երբ որ ինքնորոշման իրավունքը անտեսված է, բոլոր իրավունքները այլևս չեն պաշտպանվելու, Ադրբեջանի հայտարարությունները առայն, որ ես ավելի իրավունք չեմ պատրաստվում տալ, քան իմ քաղաքացիներին սահմանադրությամբ նախատեսված, բխում է մեր այո նույն դիրքորոշումից, որտեղ Ադրբեջանի կազմում է հայտարարվել Արցախը, անվտանգության մասին ենք անընդհատ խոսում, քաղաքության մասին ենք անընդհատ խոսում, թեմրեցնելով մեր պաշտպանունակությունը, անվտանգությունը հնարավոր չի այս միջավայրում թուրք-ադրբեջանական ագրեսիվ թշնամաբար տրամադրված միջավայրում պաշտպանել, քանի դու պատրաստ չես պատերազմի, դու պատրաստ չես պաշտպանելու այդ անվտանգությունը, խաղաղություն չի կարող լինել, խաղաղությունից ինքնին չի բխում անվտանգությունը, անվտանգությունն է երաշխավորում խաղաղությունը, այս տեղերը ամեն ինչը խախտել ենք և հիմա հայտնվել ենք այս վիճակի մեջ, ընդեղ մեր երեխաներն են զոհվում, հիմա զոհեր կան երեխաներից արդեն, եթե որ ինք հայտարում է, ես խաղաղ բնակչության նկատմամբ չի ես ամեն ինչը կատարում եմ, խաղաղ բնակիչներն էլ թող նպաստեն, որ հանկարծ այդ զոհեր չլինեն, հեռու գնան այն մասերից, որտեղ որ ես հարվածում եմ, այսինքն հեքիաթները մենք լսել ենք 90-ականների նույն վիճակն ա եղել, չէ՞, այսինքն մենք չենք հասկանում, թե ոնց կարելի է պաշտպանել մեր ժողովրդի անվտանգությունը այնտեղ, մենք ինչ ենք անում այսօր, Ադրբեջանը մեր աչքի առաջ ամեն օր պատրաստվել է այս հարձակմանը, ամեն օր պատրաստվել է նոր պատերազմի, մենք ամեն օր պատրաստվել ենք պարտության, նա հարձակվելու նա պատրաստ, մենք հանձնվելու ենք պատրաստվում, իսկ վիճակից եթե մենք դուրս չենք եկել, մենք չենք կարող պաշտպանել մեր ընդդեմի ժողովրդին, մեր ժողովրդի մասին է խոսքը գնում, հարգելիներս, 120,000 հայությունը մեր ժողովուրդն են, ոնց կարելի է մտածել ժողովրդի անվտանգություն պաշտպանելու մասին, երբ որ դու ժողովրդի մի մասի անվտանգությունն այսօր թողել ես
Ադրբեջանի քմհաճույքին։ Մենք մեր անվտանգությունն ենք այսօր թողել Ադրբեջանի քմհաճույքին, կուզի կհարցակվի, չուզի չհարցակվի։ Այսինքն, այս իրավիճակից օր առաջ պետք է դուրս գալ։ Եվ, այո, գոնե հայտարարեք, արտգործնախարարությանն ասում, գոնե հայտարարեք, որ դուք չեք ընդունում, որ պաշտպանության բանակը ապօրինի կառույց է։ Գոնե հայտարարեք, որ դուք ընդունում եք, որ այն իշխանությունը, որը ձևավորել է Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, օրինական է։ Դուք այդքան ռիսկ էլ չունեք դա հայտարարեք։ Դուք ոնց եք պատրաստվում այնտեղի ժողովրդին պաշտպանելու։ Դուք ռիսկ չունեք դա ասելու, որովհետև չեք էլ շնորհավորել նորընտիր նախագահին։ Հարց են տալի վարչապետին, վարչապետն ասում է շնորհավորելու ինչ կա որ։ Այդ շնորհավորելու բանա, իանը շատ ծանր գործի մեջ է, ես ինչ շնորհավորեմ։ Ոչ, իր պարտականությունն է շնորհավորի։ Որտեղ դες դա դեպք չի եղել։ Այդ ինչի Արայիկ Խարությունյանը տրվեց շնորհավորում էր, որովհետև 44-րդ պատերազմը հələ չեր եղել, հələ մենք հաղթական բանակ ունեինք, հələ հոխորտում էինք, ինչ ասես ասում էինք։ Հա, հենց տեսանք, այլևս մեր ուժը չի պատում, մենք էլ մեզ պարտության էս անեսքի տակ դրեցինք, ու հիմա ռիսկ չենք անում, շնորհավորենք նորընտիր նախագահին, հա։ Է, ի՞նչ եք ուզում, ի՞նչ ենք ուզում, որ մեզ ով պաշտպանի։ Եթե դու քեզ չես պաշտպանում, աշխարհը քեզ ո՞նց է պաշտպանելու։ Ուրեմն, առաջի քայլ, եթե մենք որոշում ենք ինչ անենք, մի հատ արտահերտ նիստ հրավիրենք, հայտարարությամբ այս ուղեկիցը փոխենք։ Շատ հստակ ասենք, որ ինչ որ ասեցի, այո, մեր բնակչությունն է այնտեղ, բոլորը ունեն Հայաստանի անձնագիր նախ, 120 000 տեղի բնակչությունը, ով որ հասել է անձնագիր ստանալու տարիքին, ունի Հայաստանի Հանրապետության անձնագիր։ Այսինքն մենք ունենք նաև բոլոր հնարավոր իրավունքները պաշտպանելու մեխանիզմներ։ Ուրեմն առաջի քայլ հրաժարվել այդ կործանարար հայտարարությունից և վերադառնալ սահմանադրությամբ և օրենքներով նախատեսված այն ընթացքին, որ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորն է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման և նրա անվտանգության։ Ավարտում ենք, հիմա ավարտենք, լավ, ավարտեցինք, խոսեք։ Հավանցեք Տիկին Ղազարյան։ Հարգելի գործընկերներ, չնայած որ մեր հանրությունը սպասում է նաև միջազգային մեր գործընկերների գործունքայլերին, ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հայտարարություններին և ի զարմանս նրան, որ Ռուսաստանի Դաշնությունը կոչ է արել Հայաստանի և Ադրբեջանին, և ի ուրախությունս ինձ կան շատ ավելի հասցեական հայտարարություններ, պարոն փոխնախարար, առաջարկում եմ ձեզ հանդիպումից հետո հանդիպել նաև ՌԴ դեսպանին, ճշգրտելու արդյոք Ռուսաստանի դեսպանությունը Ռուսաստանի Դաշնությունի վերջո տեղեկացված էր թե ոչ, արդյոք Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի խոսնակը ստել է իր հայտարարությամբ թե ոչ, և ինչ գործողություններ նրանք նախատեսել, բայց ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Եվրոմիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելին արդեն արձագանքել է, ափսոսանք է հայտնել և սակայն կոչ արել շատ հասցեական Ադրբեջանի դադարեցնել ներկայիս ռազմական գործունեությունը, նայել է արձագանքել, որ երկխոսության հրատապ անհրաժեշտություն կա և կրկին անգամ ասել, որ ռազմական էսկալացիան չպետք է որպես պատրվակ օգտագործվի տեղի բնակչության հարկադիր ելքի համար։ Մենք մեր բոլոր միջազգային գործընկերներից ակնկալում ենք հասցեական դիրքորոշումներ, էթնիկ զտումների արդեն գործում փորձերը դադարեցնելու ուղղությամբ, և խնդրում եմ բոլոր, ուրեմն ներկայացուցիչ Հայաստանի Հանրապետությունում բոլոր օտարերկրյա ներկայացուցիչների հանդիպումից հետո հանդես գալ հայտարարությամբ, թե ինչ քայլեր են արդյոք նրանք ձեռնարկում այս հասարցուր լայնածավալ հարցակումը կանխելու նպատակով։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել նաև այն հանգամանքին, որ այս կեղծ, ուրեմն, ռազմական կետերին հարված հասցնելու այս կեղծ ռետորաբանության ներքո արդեն վիրավորում են ստացել Լեռնային Ղարաբաղում բնակվող 11 բնակիչ այս պահի դրությամբ, որոնցից երկուսը երեխա են, այս պահին 8-ը երեխա են, այս պահին տեղեկատվության կարիք կա մարդու իրավունքների պաշտպանի կողմից, և այս հաստի հանգամանքով էլ ուշադրություն հրավիրեք խնդրում միջազգային գործընկերների կողմից, որ հարվածում են ոչ միայն ռազմական օբյեկտների վրա, իս իրենց կեղծ խոսույթի ներքո, այլ նաև բնակելի շենքերի և մանկապարտեզների, դպրոցների հիվանդանոցների ուղղությամբ։ Շնորհակալ եմ։
Համեցեք, պարոն Վարդանյան։ Բարոյս հարգելի գործընկերներ, ես դա եկացնեմ այս ժամեր ընթացքում կատարված գործողությունների մասին։ Ես անմիջապես ռազմական գործողությունների էթնիկ զտման նպատակ հետապնդող գործողությունների վերաբերյալ ստանալուց հետո կապնվել եմ և համապատասխան նյութեր և դիրքորոշում եմ ուղարկել Ֆրանսիա-Հայաստան բարեկամության խմբի երկու համանախագահներին և Ֆրանսիայի Հանրապետության ազգային ժողովի համանախագահ Տիկին Ան Լորանս Պետելին և Սենատի համանախագահ պարոն Ժիլբեր Լյուկ դե Վինային։ Տիկին Ան Լորանս Պետել տեղեկացել է ինձ, որ և իմ ուղարկված տեսանյութերը և նկարները ուղարկված Ֆրանսիայի բարձրաստիճան պաշտոնատար անձանց և տեղեկացված են Հայաստան-Ֆրանսիա բարեկամական խմբի բոլոր անդամները։ Այնուհետև կապի մասնատե Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վարժողովի Եվրոպական ժողովրդական կուսակցության բյուրոյի հետ տեղեկացել են բյուրոյի բոլոր անդամներին Ադրբեջանի կողմից անձազրծված պատերազմի վերաբերյալ։ Այդ տեղեկատվությունը քարտուղարություն տարածել հյուս բյուրոյի բոլոր անդամների մոտ։ Պետք է տեղեկացնեմ հարգելի գործընկերներ, որ հոկտեմբերին ԵԽՎ մեկնարկող լիագումար նիստում նախատեսված էր հումանիտար իրավիճակը Լեռնային Ղարաբաղով վերտարությամբ հրատապ քննարկում և համապատասխան բանաձևի ընդունում, և այս գործողությունները ըստ էության Ադրբեջանի կողմից արվում են նախորդի այդում տապալելու համար կամ փոխելու այն նարատիվը, որը կարող է տեղի ունենալ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վարժողում։ Խոսել եմ Եվրոպայի խորհրդում մեր դեսպանի հետ, հեռախոսազրույցում ունեցել նաև Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում մեր դեսպանի հետ, և կոչ եմ անում, պարոն Ռուստամյանը ցավոք դուրս եկավ, կոչ եմ անում ԵԽԽՎ հայաստանյան պատվիրակության, ինչպես նաև մյուս բոլոր պատվիրակությունների անդամներին անհապաղ տեղեկացնել մեր բոլոր գործընկերներին, ընդ որում տեղեկացնել իրավիճակի լրջության մասին, տեղեկացնել նրա մասին, որ էթնիկ զտումը պարզապես քաղաքական հայտարարություն չի, էթնիկ զտումը միջազգային լրջագույն հանցագործությունը ամենածանր քաղաքական հետևանքներով պետությունների համար, և պահանջել և ստիպել, որպեսզի վերջներս համապատասխան ռեակցիա տալ։ Ռոպեներ առաջ կարծես տելուր տարածվեց, որ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունը նախատեսում է նաև ՄԱԿ-ի համապատասխան խորհրդի նիստ հրավիրել։ Պետք է անդրադառնամ նաև այն կարևոր հանգամանքին, թե Ադրբեջանի վարկագիծը ունի որևիցե բացատրություն, Ադրբեջանի վարկագիծը միջազգային իրավունքի տեսանկյունից բացառապես հանցավոր վարկագիծ է, և ես կոչ պետք է անեմ մեր բոլոր հայրենակիցներին, թե Հայաստանում, թե Արցախում, թե Սփյուռքում միաձայն քննադատել և միաձայն բարձրացնել ձայն առ այն, որ մենք գործում ենք միջազգային հանցագործության իրականացման հետ։ Ընդ որում, սա պետք է իրականացվի միասնաբար, պարոն Ռուստամյան, այստեղ չեք, տեղեկացեցի զարգացումների մասին, դուք իմանաք, բայց ես էլ խնդրում եմ, որ դուրում եմ ձեզ նաև որպես սոցիալիստական ինտերնացիոնալի ներկայացնող ուսակության անդամ և նաև սոցիալիստների խմբակության անդամ, անմիջապես տեղյակ պահել պարոն Ֆրանկ Շվաբեին և ԵԽՎ մեր բոլոր գործընկերներին զարգացումների վերաբերյալ, պահանջում եմ բոլոր նաև բարեկամական խմբի ղեկավարներին, որ անմիջապես տեղեկացնել մեր բարեկամական խմբի ղեկավարներին, և եթե հնարավոր է հեռախոսազրույցում ունենա վերջիններիս հետ, ներկայացնելով իրավիճակը։ Կոչ եմ անում բոլոր ԶԼՄ-ներին, թե հայաստանյան, թե օտարի երկրյա, անմիջապես ներկայացնել հայաստանյան և հայ ժողովրդին վերաբերող նարատիվը։ Կոչ եմ անում դադարեցնել ցանկացած տեսակի խոսակցությունները, որոնք կոչված են ոչ թե Արցախի բնակության իրավունքների և անվտանգության պաշտպանությանը, այլ ուղղված են որևիցե եղանակով հայկական պետականությունը, գծում հայկական պետականությունը թույլատրելու և տարատեսակ մանրազիվիզենտներ ստանալու։ Մեզ անհրաժեշտ է միասնություն, մեզ անհրաժեշտ է սառնասրտություն, մեզ անհրաժեշտ է համախմբվածություն, մեզ անհրաժեշտ է համատեղ աշխատանք, թե իրավական, թե քաղաքական, թե այլ ոլորտներում, թե լրատվության ոլորտում, որպեսզի մենք կարողանանք հստակ դուրս գանք այս իրավիճակից։ Պետք է խնդրեմ և հորդորեմ իմ բոլոր գործընկերներին խուսափել այս պահին փոխադարձ մեղադրանքներից և փորձել հասկանալ, թե ինչպես մենք կարող ենք ընթանալ առաջ, և շատ լավ կլինի, որ մենք կարողանանք նվազն արտաքին բլոկով, արտաքին քաղաքական երաժշտության հետ միասին հասցնենք մեր մեսիջը աշխարհի ամենահեռավոր անկյունում։ Այսքան հարգելի գործընկերներ, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, Տիկին Գրիգորյան, ամենց։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ նաև դիմել առաջին հերթին ձեզ,
քանի որ վստահ եմ, որ շատերը հետևում են այս նիստին։ Ես կարծում եմ, որ մենք այսօր պիտի առաջին հերթին յուրաքանչյուրը զբաղվենք մեր գործով եւ լավագույնս անենք մեր աշխատանքը։ Ցանկացած հախորն, ցանկացած էմոցիոնալ քայլ, որ կարող է արվել մեր կողմից, տրվելով այն հուզական վիճակին, որը իհարկե բոլորիս մոտ առկա է, միայն կարող է խանգարել իրավիճակին, ինչպես արդեն նշեցին իմ գործընկերները։ Ես կարծում եմ եւ արդեն իսկ զբաղվում ենք այս աշխատանքով, որ առաջին հերթին խորհրդարանական դիվանագիտության առումով պիտի անենք առավելագույնը, տեղ հասցնելու ինֆորմացիան եւ կանխելու այս պահին տեղի ունեցողը։ Եվ այս ուղղությամբ եւ արտգործնախարարությունից ստացանք ինֆորմացիա, որ աշխատանքներ են տեղի ունենում, եւ նաեւ իմ գործընկերները ներկայացրին արդեն միջազգային գործընկերների արձագանքը։ Ես կարծում եմ, առավելագույնս պիտի քայլեր ձեռնարկենք սա անելու, եւ այս առումով նաեւ ուզում եմ խոսքս կարճ կապել, որպեսզի ես ինքս գնամ եւ զբաղվեմ իմ աշխատանքներով։ Ես արդեն կապի մեջ եմ Հայաստան-Շվեդիա բարեկամական խմբի հետ, որովհետեւ ղեկավարում եմ խումբը, նաեւ ԽԽՎ-ում իմ գործընկերների հետ, ես եւս սոցիալիստական խմբի անդամ եմ եւ նաեւ մեր հանձնաժողովի հետ, հավասարության եւ հակախտրականության։ Ես կարծում եմ, որ քաղաքական առումով ուզում եմ շատ կարճ արձագանքել պարոն Ռուստամյանին։ Ես կարծում եմ, որ մենք այսօր ավելի քան որևէ այլ օր պիտի մտածենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության մասին, որովհետև միայն այդ կերպ մենք կարող ենք ապահովել մեր ժողովրդի անվտանգությունը եւ իրավունքները ամեն օր։ Առաջին հերթին մտածել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության մասին եւ մտածել այն մասին, թե դրա մասին չմտածելը ում ջրաղացին է ջուր լցնում եւ արդյոք դա օգնում է մեր թշնամիներին թե խանգարում։ Այսքան շնորհակալություն։ Պարոն Արսենյան, համեցեք։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ես բոլորիդ ուզում եմ հետևյալ կոչը անել, որ երբ որ ընդանում են մարտական գործողություններ, մարտական գործողությունները մենք Facebook-յան գրառումներով կամ մեր, ասենք, հայրենաս իրական ելույթներով չենք դադարեցնել ու չենք կարողանալու ազդել այդ մարտական գործողությունների ընթացքի վրա։ Ձեր բոլորի ուշադրությունը ուզում հրավիրել հետևյալը, որ մարտական գործողությունները նաև ուղեկցվում են հիբրիդային պատերազմին յուրահատուկ բաղադրիչներով։ Այդ բաղադրիչներից մեկի մասին քիչ առաջ հնչեց ու քննարկվեց բաղադրիչը հետևյալներ, որ ադրբեջանական կողմը տեղեկատվությունը տարածում այն մասին, որ նախորդ զգուշացել էր Ռուսաստանի խաղապահ մարմինների զորախմբ հրամատարության, որ այս բանը իրականացրել է այդպիսի գործողություններ, Ռուսաստանի Դաշնության պատկան մարմինները ասում են, որ իրենք դրա մասին իմացել են այդ իրադարձներից րոպեներ առաջ։ Մենք չմոռանանք, որ ասենք, օրինակի համար Ադրբեջանը կարող է դրանով նպատակա հետապնդում սրել հայ-ռուսական հարաբերությունները ու ավելի կասկածամիտ դարձնել, ասենք, երկու կողմերին։ Նույն տրամաբանությամբ կարող ենք դիտարկել նաև այն հայտարարությունը, որը որ հնչեց Ռուսաստանի արտգործնախարարի խոսնակի շուրթերից, որ Հայաստանին ու Ադրբեջանն է կոչանում այդ մարտական գործողությունների դադարեցման վերաբերյալ, ասկա նաև Ռուսաստանի իշխանություններին կարող է ապատեղեկատվություն գնացել այն մասին, որ Հայաստանն է մասնակցում նաև այդ գործողությունների։ Մենք կոչ եմ անում բոլորիդ այս պահին առաջնորդվել Հայաստանի իշխանությունների, լիազորություն ունեցող իշխանությունների տեղեկատվությամբ, իրենց կողմից հնչեցրած մտքերը, իրենց կողմից առաջարկված ուղով ընթանալու, որովհետև նաև հնչեց Հայաստանի Հանրապետության վարչապետի ուղերձը Հայաստանի քաղաքացիներին ուղի եթերով, որտեղ որ նաև մեզ, ասենք, ուղակի ասաց, որ Հայաստանի Հանրապետությունը արկածախնդրական քայլերի չի գնա, որտեղ մենք չպետք է բացառենք նաև հետևյալը, որ սա կարող է նաև Հայաստանի Հանրապետության համար նախապատրաստած թակարդը, ու վերլուծենք էլի, ասենք, բոլորով չենք ընկնենք մի բանի մեջ, որից հետո հայի հետին խրկով նստենք, ասենք, բայց ինչի՞ համար այսպես եղավ, ոնց մենք հայտնվեցինք այս վիճակում։ Դրա համար առաջարկում եմ, քանի որ մենք բոլորս պատգամավորներ ենք եւ ունենք պատգամավորական իրավասություններ, մենք մեր պատգամավորական իրավասությունների շրջանակներում ազդենք մեր գործընկերներին տեղակայելով, մեր հնարավոր
բարեկամական խմբեր, ում հետ որ կապեր ունենք, այն պատվիրակությունները, որտեղ որ անդամներ ենք, այդ պատվիրակությունում հետ շփումա, ինչպես նաև, ասենք, լսենք ու ուղղորդենք նաև արտգործ նախարարության կողմից տրվող ուղղությամբ, հա, ու գործողությունների ուղղությամբ ուղղեցույցով, ինչի, որտեղ արտգործ նախարարությունն ամենա շատը տիրապետում դիվանագիտական հարույթում տեղի ունեցող գործընթացներին։ Իհարկե մեր վրդոմոքը հասկանալի է, մեր էմոցիաները հասկանալի է, սակայն մարտական գործողությունների ընթացքում էմոցիաներով առաջնորդվելու պարագայը մենք միայն կորուստներ կունենանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ցանկան խնդրեմ։ Սիրելի հայրենակիցներ, վստահ եմ ինձ հիմա լսում են նաև կառավարության շենքի առջև հավաքված բազմաթիվ արցախահայերը, Հայաստանի Հանրապետության իրապես արժանապատիվ քաղաքացիները, և նաև հետևում են Սփյուռքում, ու այս պահին դեռևս կառավարության շենքի մոտ չեղած հայրենակիցները։ Գիտեք, բացառիկ հանցավոր համառություն, դիտավորություն ու տգիտություն է պահանջվում կառավարող օկուպացիոն հանցախմբի ներկայացուցիչներից գալ էստեղ նստել ու զուգընթաց սեփական քաղաքացիների կոտորածին զուգընթաց քննարկել, որ իրենք իրենց բարեկամական խմբերի համապատասխան ի պաշտոնե աշխատանքն են անում, և դա ներկայացնել որպես պատերազմական գործողությունների ժամանակ պատշաճ վարքագիծ։ Ես սրան այլ որակում, եթե ավելի կորեկտ լինեմ, չեմ կարող տալ։ Այնինչ տեղի է ունենում Արցախում, այնինչ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում նոյեմբերի 9-ի դավաճանագրի ստորագրումից հետո, բացառապես և միմիայն Հայաստանում իշխանությունն օկուպացրած հանցախմբի պատասխանատվությունն է, և միակ մեղավորը ու պատասխանատուն հանցախումբն է իր պարագլխի գլխավորությամբ։ 32 տարի առաջ օղակ գործողությունը, որը տեղի ունեցավ Շահումյանում, Գետաշենում, նույն ուղերձն ուներ, որ ընդեղ տեղակայված ահաբեկչական խմբավորումները պիտի չեսոքացնենք։ Մենք հիմա 32 տարի անց Հայաստանում, Հայաստանի Հանրապետության խորհրդարանում քննարկում ենք ապավինելու այլոց օժանդակությանը, փոխանակ մենք տեր կանգնենք մեր հայրենիքին և պաշտպանենք մեր քաղաքացիներին։ 120 000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի այս պահին ցեղասպանվում է, այստեղ նստել են, եկել են իշխող հանցախմբի ներկայացուցիչները, այնպես են խոսում, կարծես այդ մարդիկ Մոզամբիկի քաղաքացիներն են, արտգործ նախարարության ներկայացուցիչը այնպես է խոսում, կարծես դա Մոզամբիկի քաղաքացիներին վերաբերող խնդիր է, որ իրենք այսպես բարեհոգաբար, մեծահոգաբար, հումանիզմի բացառիկ դրսևորմամբ աջակցություն են հայտնում, փորձում են այս կառույցին դիմել, այն կառույցին դիմել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մեկ պահանջ ունեն, և այդ պահանջատերը Հայաստանի Հանրապետությունում իշխանական լծակներ ունեցող անձինք են ու այրերը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգության միակ երաշխավորը Հայաստանի Հանրապետությունն է։ Այստեղ եկել են, նստել են, խոսում են ինքնիշխանությունից և պետականությունից մարդիկ, ովքեր զոհել են պետականություն ու ինքնիշխանություն, ովքեր իրենց ստորագրությամբ Հայաստանի Հանրապետության տարածքում և Արցախի Հանրապետության տարածքում տեղակայել են երրորդ ուժի զինված խմբավորումների, ուժերի, և իրենք խոսում են, այդքան համարձակություն ունեն և այդքան երես ունեն, խոսում են ինքնիշխանությունից ու պետականությունից։ Հայաստանի Հանրապետության
ինքնիշխանության ու պետականության միակ երաշխավորը հայկական բանակն է։ Արցախի հանրապետության ինքնիշխանության ու պետականության երաշխավորը հայկական բանակն է եւ հայկական պետականությունը։ Դուք մի ընդհատեք ինձ։ Ես խոսքս կավարտեմ այն ժամանակ, երբ կավարտեմ։ Ես ձեզ համբերատար լսում էի։ Թեկին կարպեան բոլորը 4 ժամանակահատվածի մեջ են խոսում, եւ ես ձեզ առաջարկում եմ առաջիկա 1 րոպեի ընթացքում ամփոփել ձեր խոսքը։ Ես կամփոփեմ այն ժամանակ, երբ կամփոփեմ։ Իսկ դուք հանգիստ կնստեք ձեր օկուպացրած աթոռին եւ կլսեք։ Հետևաբար Հայաստանի Հանրապետությունում ինքնիշխանության, պետականության, հիմքերի պահպանման, ապահովման, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, անկախ նրանից իրենք աշխարհագրական առումով որտեղ են գտնվում, երաշխավորը հայկական բանակն է։ Եվ հետևաբար Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պահանջում են, որ դուք ձեր ստանձնած մանդատին համապատասխան այդ պաշտպանությունը իրականացնեք։ Օկուպացրել եք այն պահից, երբ հրաժարվել եք ձեր իսկ խոստումների համապատասխան ստանձնած մանդատից։ Այսինքն, դեօկուպացնել Արցախի գրավյալ օկուպացված տարածքները, այսինքն երաշխավորել Արցախի Հանրապետության անվտանգությունն ու ինքնիշխանությունը, այսինքն ապահովել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, հետևաբար այդ պահից օկուպացրած հանցախմբի, վարչախմբի ներկայացուցիչներն եք։ Իսկ ի՞նչ պահանջը ձեզնից։ Հեռացեք, հեռացեք, որ կարողանանք փրկել այն, ինչի համար հազարամյակներ զոհել ենք ամենաթանկը, հեռացեք, որ կարողանանք մեր երեխաներին, մեր ծերերին ու մեր հայրենիքը փրկել։ Դուք լռեք, ասացի ձեզ, լռեք, ես ձեզ, լռեք, զսպեք ձեզ։ Արցախում բնակվող իմ սիրելի հայրենակիցներին։ Հարգելի գործընկերներ, մի ընդհատեք։ Արցախում բնակվող իմ սիրելի հայրենակիցներին։ Պինդ կացեք, այստեղ արժանապատիվ հայ մարդիկ ձեր իրավունքների պաշտպանության համար պայքարը չեն դադարեցնելու։ Համեցեք Տիկին Ջուլհակյան։ Հարգելի պարոն Ռոստամյան, ես ձեզ պետք է խնդրեմ ձեր գործընկերներին հորդորել հանցախմբի, հանցագործությունների օկուպացնելու եւ նմանատիպ այլ որակումների դաշտ առնվազն այսօրով չմտնել, որովհետեւ եթե մենք էլ այսպես ասած որոշենք այդ խոսակցության մեջ մտնել, հաստատ դուք անձնապես բնականաբար ձեզ նկատի չունեմ, գիտեք, որ ձեզ շատ հարգում եմ, շահեկան դիրքում չեք հայտնվելու, հետևաբար խնդրում եմ հասկանանք, գիտակցենք պահի լրջությունը եւ խոսենք ըստ էության, հասկանանք ինչ կարող ենք անել, ինչի է ունակ այս պահին Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, Հայաստանի Հանրապետության դիվանագիտությունը, որովհետեւ լեզուն կարող ենք շատ երկարացնել, բայց ինչպես ասում են, եթե չես չափում երկարացնելու չափը, ոտքերդ ամեն պահի պետք է պատրաստ լինեն փախնելու։ Հիմա ինչև է, քանի որ խոսք գնաց կոլցո օպերացիայի մասին, ես պարոն Սաֆարյան վերադառնամ իմ հարցին Ռուսաստանի ԱԳՆ խոսնակի այսօրվա հայտարարության հետ կապված։ Տիկին խոսնակը նորից հիշեցնեմ, կարծես թե մեղադրում էր հայկական կողմին, դժվար է ասել
Հայաստանի Հանրապետությանը թե Լեռնային Ղարաբաղին, որ իրավիճակը սրվել է, սադրվել է, այսպես ասած, այն պատճառով, որ պայմանավորվածությունները գրավոր չեն կատարվում։ Գրավոր պայմանավորվածությունները բոլորիս են հայտնի, նոյեմբերի 9-ի հայտարարությունն է եւ դրան նախորդած հունվարի 11-ի հայտարարությունը։ Ես ձեզ պետք է խնդրեմ, իմ գործընկերն էլ ասեց, խնդրեց հաջորդ անգամ Ռուսաստանի Դաշնության դեսպանի հետ հանդիպելու ժամանակ որոշ հարցեր ուղղել, ես էլ ձեզ պետք է խնդրեմ մեր գործընկերներին հարցնել շատ ուղիղ, իհարկե առաջին իսկ պատահության դեպքում ես էլ դա կանեմ, ինչում են մեզ մեղադրում, որն է մեղադրանքը կոնկրետ, որ պայմանավորվածությունն է, որ չի կատարվել, եւ արդյոք ես ճիշտ եմ հասկանում, որ Ռուսաստանի Դաշնությունը արդարացնում է Ադրբեջանի գործողությունները, այն է Ադրբեջանի սանձազերծած ագրեսիան, պատերազմը, Ադրբեջանի կողմից ձեռնարկած էթնիկ զտումների երկար ընթացքը, ին ամսից ավել է, ինչ Լեռնային Ղարաբաղը շրջափակված է, Լաչինի միջանցքը փակվել է, եւ դա արվել է առնվազն մեր ռուս գործընկերների թողտվությամբ, որովհետեւ գիտենք, որ նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն Լաչինի միջանցքի նկատմամբ վերահսկողություն իրականացնում են ռուս խաղաղապահները։ Հետևաբար ինձ մոտ արդեն բավականին տևական տարակուսանք է, տևական, այսինքն 9 ամիս է, ինչ ես շարունակում եմ տարակուսած մնալ մեր գործընկերների անգործության առնչությամբ։ Ես ձեզ պետք է խնդրեմ առնվազն իմ անունից, որպես ազգային ժողովի պատգամավոր, այդ հարցը ուղղել, հասկանանք, ունենք մենք Լեռնային Ղարաբաղում, Լեռնային Ղարաբաղի բնակիչների անվտանգության ապահովումը ստանձնած ռուս խաղաղապահներ, այսինքն ֆիզիկական գոյությունը գիտենք, որ կա, բայց գործուն ներկայություն այնտեղ մենք ակնկալենք վերջապես, թե ոչ, որովհետև արդեն միջև դեռևս շրջափակումը Լաչինի միջանցքի մենք մի շարք անգործության դեպքերի ենք ականատես եղել, դա ունենք թե ոչ, եւ հասկանանք, մենք կարող ենք մեր դաշնակիցների վրա հույս տնել թե ոչ։ Այսքանը շնորհակալ եմ։ Կարծես թե այլ պատգամավորներ չկան, որ ցանկանան ելույթ ունենալ։ Պարոն Սաֆարյան, եթե կարող եք հարցերի, հնչած հարցերին ամփոփիչ եզրափակել, խնդրեմ։ Երևի վերջին հարցից սկսեմ, ես ինչպես նշեցի, լիարժեք չէի հասրել ծանոթանալ այդ հայտարարության հետ, բայց ինչպես կրկին ասեցի, Հայաստանը իր բոլոր հանձնառությունները կատարել է, և ես այս պահին չեմ կարող նշել, թե ինչ նկատի ունի տիկին Զախարովն այդ հայտարարության մեջ, նշելով, թե ճիշտ ասած չեմ կարող մեջ բերել, ասում եք, որ ինչ-որ մեղադրական խոսք կա իր հայտարարության մեջ մեզ ուղված, ես պետք է այդ հայտարարությունը լիարժեք ծանոթանամ, բայց մենք բազմիցս հայտարարություններ ենք արել մեր կողմից ստանաց հանձնարարությունների լիարժեք կատարման վերաբերյալ, ինչպես նաև մեր վերաբերմունքը և գնահատականները ՌԴ խաղաղապահ զորախմբի գործողությունների հետ կապված, նշելով, որ այդ գործողությունները լիարժեք չեն համապատասխանում ստանձնած պարտավորություններին, և մենք կոչ ենք արել լիովին իրականացնել իրենց մանդատով, իրենց ոնց որ հայտարարությամբ ստանձնած այդ պարտավորությունները ՌԴ խաղաղապահ զորախմբի։ Այս կապակցությամբ ես լսեցի ձեր հորդորը և փոխանցեմ ՌԴ գործընկերներին։
Ca dircoroș, ha. Ներողություն, այդ առաջին հարցը, որ հնչեց, ինչպիսին է միջազգային գործընկերների դիրքորոշումը, ես հանդիպմանը ներկա չեմ եղել, որտեվ եկա այստեղ, հանդիպմանը դիրքորոշումներ իրենց կողմից չեմ կարծում հնչացել են, որտեվ դիրքորոշումները արտահայտվում են պաշտոնական հայտարարություններով, սրան կարող եք ծանոթանալ, արդեն եղել է Շարլ Միշելի հայտարարությունը, եղել է Բորելի հայտարարությունը եւ նաեւ ռուսական կողմի հայտարարությունը, այսինքն այս պահին ես չեմ հետևել այդ հայտարարությունը, որտեղ այստեղ եմ գտնվում, հավելյալ տեղեկատվությունը մեր գնահատական այդ դիրքորոշումների անկասկած կլինի։ Շնորհակալություն, պարոն փոխնախարար, ես ուղղակի վերջում նախ շնորհակալ եմ արգելի գործընկերներ, որ այս կարճ ժամանակահատվածում եկաք ու այս քննարկումը ունեցանք, եւ ես կարծում եմ չպետք է տարակուսանք հարուցի այն փաստը, որ մենք խորհրդարանականներս, ի թիվս մեր այդ գործառույթների, նաեւ խորհրդարանական դիվանագիտությամբ պիտի զբաղվենք եւ օգտագործենք մեր մանդատը մեր տարբեր երկրների գործընկերներին կոչ անելու, հորդորելու, քայլեր ձեռնարկել եւ իրենց կառավարությունների վրա նաեւ ճնշել, որպեսզի հավելյալ գործողություններ ձեռնարկել պաշտպանելու Լեռնային Ղարաբաղի հայությանը, եւ նաեւ ես տարակուսանք եմ հայտնում մի փաստի կապակցությամբ, երբ որ մենք սկսում ենք մեղադրել, այո, ընդդիմադիր գործունեությունը շատ նորմալ է, որ ընդդիմադիր մեր գործընկերները մեղադրում են կառավարությանը ինչ-որ բաներ անելու կամ ինչ-որ բաներ չանելու, բայց երբ որ Ադրբեջանը հարձակվում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վրա, եկեք առաջին հերթին մեղադրենք Ադրբեջանին։ Եվ ցավալիորեն եմ ես այս դահլիճում արձանագրում, որ մեր ընդդիմադիր գործընկերը մեղադրել ամեն ինչում Հայաստանի իշխանություններին եւ մի խոսք չասած Ադրբեջանի այս ագրեսիվ քաղաքականության վերաբերյալ, Ադրբեջանի քաղաքականության վերաբերյալ բազմիցս եմ ասել, մի խեղաթյուրեք, փոխադարձությամբ եմ պատասխանում ձեզ։ Անջատեք խոսափողը։ Պարոն Վարդանյան, եւ հարգելի քաղաքացիներ, ես կրկին ձեզ կոչ եմ անում լինել զգոն, չտրվել տարատեսակ հայտարարություններին, եւ կարծում եմ, որ յուրաքանչյուրս մեր տեղում պետք է այս շատ ծանր իրավիճակում կատարենք մեր աշխատանքը, եւ ես չեմ կարծում, որ փողոցը այնտեղն է, որտեղ պետք է մենք կարողանանք պաշտպանել Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունը։ Շնորհակալություն։